Աշխարում հաճախ կարելի է հանդիպել դեպքերի, երբ մարտիկ իրենց քաղաքական հակառակորդների այդ հաշիվները փորձում են մաքրել մահապорծերի միջոցով։ Հայաստանն էլ բացառություն չէ։ Շատ ու շատ ագմկարուց մահապործերը մի քորսэл մնում են չբացահայտված, իսկ դրանք իրականացողները վայելում են իրենց ազատությունը։ Ներկայիսանում է Հայաստանում տեղունեցած ամենագմկարուց քաղաքական մահապործերը։ 2000 թվականի մարտի 22-ին Լեռնային Ղարաբաղի maire քաղաքում տեղունեցա մահապորձ երկրինախագահ Արկադի Ռուկասյանի դեմ։ Մահապորձի հետևանքով ձեր Այդումըը ՊԲ նախկին հրամանատար Սամվել Բաբայանը 2007 թվականի ապրիլի 2-ին ժամը 22:20-ի սահմաններում Աշտարակ Գյունի Մայրուղու Աշտարակ Քաղաքին մոտակայքում անհայտ պետհամարանի ավտոմեքենայի սկրակոցներ են արձակվել Գյումրի քաղաքապետ Վարդան Ուկասյանի ծառայական Mercedes-Macktrish-ի 051 LL50 պետհամարանիշի եւ նրան ուղեկցող Gaz-3110 Macktrish-ի 770 LL10 պետհամարանիշի ավտոմեքենաների ուղությամբ։ Գրա կայարթի հայտվանքով ստացած հrazenayin վնասվածքներից գազ 31 տասմակնիշի 7 ավտոմեքենաների 3-ը Արտյոմ Սամվելի Ադամյանը, Սիսակ Արամի Վարդանյանը եւ Հովանես Լևոնի Միրզախանյանը տեղում մահացել են։ 2009 թվականի մայիսի 23-ին Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահ Գագիկ Խաչատրյանի նկատմամբ մահապորտ իրականացնելու համար անահիտ անձի փորձել են Երևան Տերյան փողոցի 19 շենքի Բաքում գտնվող Կիսակառույց շենքի Ամրանի վրա տեղադրել ինքնաշեն հերը կառավարվող պայթուց 2013 թվականի հունվարի 31-ին ժամը 23:15-ի սահմաններում մահապորտ իրականացված Հայաստանի Հանրապետության նախագահի տեխնացու Բարույր Հալիկյանի դեմ դեպքը տեղի ունեցել Երևան քաղաքի տպագիրչների նշենքի Բակում, որտեղ բնակվում է Հալիկյանը։ Շաբաթներ հետո մահապորտը պատվիրելուու մեջ մեգադրանք առաջադրվեց նախագահի 1-ալ տեխնացու Վարդան Սեթրակյանին, որցը դերևս ավարտված չէ։